Ինչ կարամ ասեմ, ես ահավոր ցավ եմ ապրում, ոնց որ դուք բոլորը, որտեղ ես տե հենց եկա տեսա ինձ հարազատ իմ ախպերներին, իմ մարդական ախպերներին։ Ես իմ շուշին եմ ուզում, որտեղ վերջի օրով արկածիվան չերել այն տունը, և մենակ մի բան ասեց, Անահիտ ասում, скажи всем ребятам, верните, пожалуйста, мне Шушу. Ես իմ հատրուն եմ ուզում, ես իմ չարդախուն եմ ուզում, ես իմ լերնային ու դաշտային Արցախն եմ ուզում, ես իմ տունն եմ ուզում, ես իմ պատիվն եմ ուզում, որը ունեցել եմ ու ունեմ. Ես որպես հայկին, որպես հայ մարդ, ես հապարտ եմ ծնվել ու հապարտ եմ մեռնելու եմ, որովհետև ես ծնվել եմ Չարդախուհում, ես այդ հողի մարդն եմ, ես չեմ կարա նայեմ ու տենամ, դրա համար Մամել ջան, ես կոկորդն եմ, պետք է գնանք կռվել, պետք է գնանք կոկորդները կրծեն, էդի գիտես իմ մոտ լավ ստացվում, ես իրանք կոկորդները կկրծեմ, իմ հայրենիքը իրոք տորթ չի, ես ցավ եմ ապրում, ես պատերազմում ես իմ մեծ տղայիս հետ եմ մարտնչել, ես իմ քրոջ տղա եմ կորցրել, ես մարտական ախպերներ եմ կորցրել, իմ կողքն եմ զոհվել, ես չեմ ուզում այդ ամեն ինչը թողեմ իմ թորների վրա, չեմ ուզում, ուղակի չեմ ուզում, չեմ ուզում ու չեմ թողելու, չեմ թողելու ուղակի, տղե, ինչ որոշեք ես ձեր կողքն եմ,